Մտավորականների կարծիքով գույքահարկի նոր օրենքը ու զրկելու մասին է։ Կիսում եք այս կարծիքը։ Ես էլ եմ այդ կարծիքին։ Ուրիշ ինչ կարող եմ ասել։ Արդյոք այդպես չի։ Այս վիճակում, այս իրականության մեջ նման ձևի խնդիր կարելի է դնել ժողովրդի առաջ։ Այնպես որ մտավորականները ճիշտ են, մտավորականներին պարզապես ոչ ոք չի լսում երբեք։ Մարդիկ իրենց գործն են անցկացնում։ Դա չի վերաբերվում ունես զրկելման, այսօր մամուլի ասուլիսում էլ բացատրվեց, որ ոչ մի ձևով չի խոչընդոտում, նախ դա 5-6 տարի հետո կընդունվի, բացի այդ թոշակառուների մասին էլ ասվեց այսօր մամուլի ասուլիսում, որ թոշակառուների թոշակը երբեք արգելանքի տակ չի դրվի։ Գույքահարկի հետ կապված իմ կարծիքով նորմալ է, բոլորն էլ պետք է վճարեն իրենց հարկերը, իսկ բարձրացման հետ կապված տենց կոնկրետ բան չեմ կարող ասեմ, միշտ թե սխալ։ Ի՞նչ գաղափարություն եմ է։ Համաձայնը, որ գույքահարկը պետք է բարձրանա վերև այդ գումարը, բայց ասիկին մենք մինչև հիմա ինչ մտցում ենք, ես հենց հիմա էլ գնում թաղապետարան գույքահարկ վճարելու, կստացի ասեմ ձեզ, հա։ Մինչև հիմա կոպեկներ էր կարծում եմ ու շատ զարման էր, իրոք պտի մի քիչ ավելի շուտ սրան անդրադառնային, ինչ բարձրացնեին, հա, բայց շատ չէ էլի։ Ու հետո գիտեք ինչ, ես դեմ չեմ վճարելուն եւ պրոստը գումարը նպատակին գնա, մենք չենք տենում այդ գումարը, ես պարտաճանաչ բոլոր հարկերը եւ այլ ամենը մուծում եմ ու ասենք թե տեսեք համատիրություն գնում եմ տարեկան մի 25,000-ի կարգի գումար, հա։ Ես այդ գումարն էլ եմ վճարում, էլ ես պարտպահանջ չունեմ, բայց որ մտնում եմ իմ շենքի մուտքը, զզվանքս գալիս։ Լավ, ի՞նչ է լինում, ես 25,000 ես եմ տարեկան վճարում, ի՞նչ է լինում այդ գումարները, եթե դա էլ եմ ասում, նույն նաև գույքահարկը, եթե նպատակին ծառայի, եթե մարդիկ տեսնեն, որ այդ գումարը ինչ-որ մի արդյունք տվեց, ես կարծում եմ, որ մարդիկ սիրով էլ կմուծեն։ Չես ձեզ բաները այդ գործում։ Նորմալ օրենք է ընդքած։ Չի ասի։ Չի ասի, որ ունի զերկելու մասին, հա։ Շատ հատ բան են անում։ Ընդհանրապես տեղյակ չեմ ոչ մի բանից։ Դե հիմա իհարկե վատ կլինի դե գույքահարկը։ Այս էկոնոմիկի կրիզիսի ժամանակ դե գույքահարկը բարձրացնեն, իհարկե շատ ծանր կլինի ժողովրդի համար։ Ինչ պետք է, ինչ կարելի ասել։ Ով որ փոքր ժողովրդի համար լի, իհարկե նրանց համար նորմալ կլինի, բայց ով որ մեծ տներ ունի, པարշի նրանց համար վատ է։ Ոչ մեկ չի ուզի ավելնոր փող գումարի։ Ունեցողին վատ չլինի, վատ կլինի հենց այն կոնկրետ ով որ գործ ունի, աշխատանք ունի, փոքր տուն ունի եւ մարդիկ չեն կարող։ Իսկ ինչ են ավելացնում։ Այ հարց է, ինչի համար են այս ծանր պահին ժողովրդին ծանր նրա տեղը, որպեսզի օգնեն, ավելի ծանրացնում է ժողովրդի վիճակը։ Ուրեմն պետք է աշխատավարձն է բարձրացնեն։ Ոչ թե օբշի ավելացնեն, այլ ինչ որ քառակուսի մետրների տարբերությամբ։ Ենթադրենք այնտեղ 60-ա, 70-ին ձեր չեն տալ, իսկ որը որ ավելա արդեն, այն նրանք եթե մեծ տարածություն ունեն, ուրեմն տուն ունեն, հնարավորություն ունեն, պայլ պետք է, այո, բյուջետին գումար ապետ, պալյուբոմը, թոշակապետ, ռոճիկապետ, պետությունը պետք է մի տեղ տալ, այդ պետք է ուղակի մի քիչ ճիշտ այդ ամեն ինչը հաշվարկ։ Ես այդ կարծիքին չեմ, համաձայն եմ, որ ըստ պատշաճ օրենքների, ինչպես բոլոր աշխարհի բոլոր երկրներում զարգացած, եթե դու ապրում ես կենտրոնում, պետք է շատ վճարես, ու դա նորություն չի, այսինքն առնողը պետք է իմանա, որ ինքը որտեղից է տուն առնում, ու ինքը պետք է ի վիճակի լինի վճարել, իսկ եթե այդ հարկերը, ինչպես ասում են, ես լսեցի, որ պատշաճ ձևով անպայման ազդելու է շրջակա միջավայրին, այսինքն հենց այնպես չի լինելու, որին ես փորձում եմ հավատալ, ոչ մի խնդիր չեմ տեսնում, չնայած եթե պետք լինի, ես ինքս էլ մտավորական եմ, երկհան եմ, եթե պետք լինի կմիանամ, բայց ընդհանուր առմամբ ագրեսիվ տրամադրված չեմ։ Կարկը դա ինչ կա թոմն ավելցնել, դա համաձայն չեմ, այո, ես համաձայն չեմ, ուն աշխատանք չկա, փող չկա, հիմա էսի հազիվ չգրել են տալիս են, հիմա որ ավելցնեն, բավական դիտունը ծախեն, ելեն դա մի հատ պալատ կմեջ մնան, հիմա ցար տեղյակ չէ, ինչա փոխվել, ավելացնելու են։ Այո, ավելացնելու են։
Հետագայում ինչ խնդիրների կարող ենք հանգել? Բոլոր տեսակի խնդիրների կարող ենք հանգել. Չեմ կարող որևէ խնդիր առանձնացնել ու ասել, որ սա չի լինի, ըստ իս իհարկե։ Բանը նայել եմ այդ ցուցակը, առանձնապես մեզ գումարների մասին չի խոսքը, ստոնա խնդիր չպետի առաջանա։ Շատ թեթևակի, որտեղ իրականում ճիշտ են ասում, որ շուկայական արժեքը փոփոխվել է, նախկին չափերին չի, ուստի դա այդ համընթացքը, նա քաղաքացիներ պետք է մասնակցի մեր հանրապետության կամ Երևան քաղաքի զարգացմանը համայնքում, եւ այդ գումարները տրամադրվել են հենց այդ նպատակին։ Նու գումարը շատ չի բարձրանալու կարծիքով, ասենք դե հիմա քաղաքացիներին, որ ինչ ասեմ, հիմա մարդիկ միջև այսօր ընենցա, որ ով որ ունեցել է չնայած այս կոպեկների ժամանակ էլ, ով կարացել է վճարի, վճարել, ով չի վճարել, տարիներով պարտք մնաց է։ Ասենք կարծում եմ բան չի փոխվելու, էլի վճարողը վճարելու է, չվճարողը էլի չի վճարելու։